Մասոնները Հայաստանում։ Հայաստանում մասոնական շարժումը ունի խորը պատմական արմատներ, սակայն դրա վերաբերյալ տեղեկությունները միշտ եղել են գաղտնի և սահմանափակ։ 19-րդ դարում Երևանում, Գյումրիում և այլ քաղաքներում գործել են մասոնական օթյակներ, որոնք հաճախ կապված են եղել ռուսական, եվրոպական և պարսկական մասոնական ցանցերի հետ։ Հայ մասոնների շարքում եղել են հայտնի քաղաքական գործիչներ, բիզնեսմեններ, մտավորականներ, որոնց անունները երբեմն գաղտնի են պահվել։ Համարվում է, որ մասոնները մեծ ազդեցություն են ունեցել հայկական մշակույթի, կրթական ոլորտի և նույնիսկ պետական կառավարման վրա։ Ովքեր են հայ մասոնները։ Մեսրոպ Նուբարյան եղել է Զմյուռնիայի Տիգրան 10-14 օթյակի անդամ, որը գործել է Անգլիայի մեծ օթյակի հովանու ներքո։ Նպաստել է հայ մասոնական շարժման զարգացմանը և ներգրավված է եղել հայկական հասարակական գործերում։ Մաթեոս Մամուրյան անդամակցել է Տիգրան 10-14 օթյակին և գործուն մասնակցություն ունեցել հայ մշակութային կյանքի կազմակերպման մեջ։ Նրա միջոցով մասոնական շարժման գաղափարները ներթափանցել են հայկական մտավորականության մեջ։ Մկրտիչ Պեշիկթաշլյան եղել է Պոլսի Սեր օթյակի անդամ, որը գործում էր Ֆրանսիայի Մեծ Արևելքի ենթակայության ներքո։